Իրան Գալիսյանը մեր տաղավարում է, պարոն Գալիսյանը անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք։ Վերջին 4 օրերի ընթացքում շուտ նախորդ 5-7 օրը կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը քննարկումների նոր առիթ տվեց Սատիսի Գագաթին Հիսուս Քրիստոսի հականգնեցվող կամ նախատեսվող արձանի կառուցման մասով, որը նախաձեռնել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, եւ պաշտոնապես հանգստյան օրերին բարձրացան պաշտոնյաների հետ, անգամ միջազգային պաշտոնյաների հետ բարձրացան Հատիսի Գագաթ, ինչ որ հիմքի առաջին քարը դրեց, ինչ որ արարողություն տեղի ունեցավ, եւ հստակ էր, որ որոշակի հողաշինական աշխատանքներ արդեն կատարված են, այսինքն գործընթացը արդեն ընթանում է, ճանապարհն են կառուցում, եւ առանց շմագի դեպ շրջակա միջավայրի նախարարությունը եւս այդ առիթուն էր տարածել, ասելով, որ ինչպես կարող է բնության հատուկ պահպանվող տարածքում հողաշինական որևէ աշխատանք կատարվել առանց ՇՄՆ-ի, բայց այստեղ շատ կարեւոր է արդեն մասնագիտական հանրույթի համակարության վերաբերմունքը սարձանին։ Դուք վստահաբար էսքիզ արդեն տեսել եք, SMS քվեարկություն է եղել, մարդիկ իրենց պատմավոր խոսքը ասել են, ինչ կարծիք ունի մասն իթիվս այլ բաների, հենց էսքիզի մասին, հենց արձանի մասին ինչ կարծիք ունի ճարտարապետական հանրույթ։ Շատ լավ, շնորհակալություն հրավիրելու համար։ Նախ սկսենք նրանից, որ այն պահից, երբ որ հողերը օտարվել են, արդեն պարզ էր կառավարության դիրքորոշումը, որովհետև եթե չլիներ նման նպատակի, նման նախաձեռնության նկատմամբ դրական վերաբերմունք, կարծում եմ այդ գործընթացը չէր սկսվի հենց հողերը օտարելուց։ Արցանի մասին չգիտեմ ինչքանով է նպատակահարմար արցանի դիզայնը քննարկել, որովհետև կարող ստացվի տպավորություն, թե մասնագիտական հանրությունը կամ առհասարակ Հայաստանում մտավորականությունը դեմ է այդ արցանի տեղադրմանը, քանի որ արցանի, այսպես ասած, ճարտարապետական կամ քանդակագործական տեսանկյունից գեղարվեստական տեսք չի համապատասխանում, բայց ստեղ ավելի շատ և գլխավորապես լուրջ հարց է Հայաստանում, որտեղ պետական կրոնը քրիստոնեությունն է, առաքելական եկեղեցին է, և մենք բոլորս հպարտանում ենք առաջին քրիստոնյա ազգ լինելով, տեղադրվում է մի արձան, որը հակասում է առաքելական եկեղեցու տարերով ձևավորված ավանդույթին։ Իսկ եթե մի քանի բառով անցնենք եւ առաջ անցնենք գեղարվեստական տեսքի մասին արցանի, իմ համար շատ աբսուրդային էր, որ այդ արցանի մրցույթը հայտարարվեց առանց հստակ տեղի մասին հայտարարություն դնելով, որովհետեւ դա ինչ-որ բան փոխելու է, ներողություն եմ խնդրում։ Միանշանակ, որովհետեւ օրինակ ես որպես ճարտարապետ, որպես տահամ այլ բոլոր մասնակիցները նույն մոտեցումը կունենային, առանց տեղի, առանց միջավայրի առանձնատկությունները հաշվի առնելու, առանց մասշտաբայնությունը հաշվի առնելու, անհնար է նախագծել արցան, որը կհամապատասխանի կամ։ Բայց դուք չեք մասնակցել, պարոն Գալստյան, գուցե մնացել ճարտարապետները, որոնք մասնակցել են մրցույթին, լավ էլ իմացել են, որտեղ պիտի տեղադրվի։ Եվ ըստ այդմ են, եւ գուցե մասնակցել են, չեմ կարող ասել, չեմ կարող նրանց անունից խոսել, բայց ամեն դեպքում արցանը գեղեցիկ է, եթե համապատասխանում է տվյալ միջավայրին, հենց այդ դա է պատճառը, որ քաղաքային միջավայրում արցան տեղադրելուց անպայման լինում է ճարտարապետ եւ քանդակագործ։ Ճարտարապետը մասշտաբայնության քաղաքային միջավայրում տեղադրքի հարցերն է լուծում, իսկ քանդակագործը արդեն գեղարվեստական տեսքն է ապահովում։ Գայք Ծառուկյանը միլիոնավոր դոլարներով ներդրում է անելու, ինքը ասում է, որ այնտեղ ենթակառուցվածքներ են լինելու, հյուրանոցներ, քոթեջներ եւ ինչն ամենակարևորն է, ճոպանուղի։ Ինչու է սա պատ երկրի համար։ Դե հիմա արձանում է խանգարել փողարցը։ Քանի որ արցանի գաղափարը, այսինքն առհասարակ սրբի արցան տեղադրելը կամ սրբի օրդության արցան տեղադրելը հակասում է հայ առաքելական եկեղեցու բացառապես այդ պատճառով։ Բացառապես այդ պատճառով, եթե այդտեղ տեղադրվեր մեկ այլ արցան, գուցե կարող են քննարկել արդեն այդ արցանի գեղարվեստական տեսքը, քննարկել արդյոք բնությանը խաթարում է, թե չի խաթարում, եւ նույնիսկ կարող են քննադատել մշակութային ժառանգությանը, ինչպես ինչ վնաս է հասցնում, արդյոք այդ տարածքում այդ արցանի հիմքը տեղադրվում է բրոդեդարյա Բերտ Ամրոցի հնագիտական միջավայրում եւ այլն, բայց քանի որ այստեղ կա շատ ավելի լուրջ, ավելի վտանգավոր հանգամանք առաքելական եկեղեցու ամանույթներին հարվածել, իմ կարծիքով են մյուս բոլոր պատճառները երկրորդվում են իմ համար կոնե։
Բայց այս դեպքում եկեղեցին էլ ակտիվ, պրոակտիվ դիրքորոշում, մի քանի հայտարություն եւ վերջ, ինչ կարող է անել եկեղեցին, որ չի անում ըստ դեսպանոս։ Իմ կարծիքով եկեղեցին կարող էր եւ արել է գլխավորը, գերագույն խորհուրդը քննադատեց այդ նախաձեռնությունը, առանց քննադատելու էլ պարզ էր, որ այդպես պիտի լինի, ասենք կանխատեսել էր այդ հայտարությունը, եւ այդ հայտարությունից հետո իմ համար շատ աբսուրդային էր, որ կարող էր արցանի տեղադրման մասին երկրի իշխանությունների կողմից որևէ դրական արձագանք լինել։ Օրեսան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ ասում է, որ մենք դրական ենք գնահատում, եւ այո, կան ինչ-որ վարչական տեխնիկական հարցեր, որոնք պետք է արագացնել, որ այդ նախագիծը սկսվի։ Մինչդեռ բոլորը, մասնագիտական գոնե թե բնապահպանական մասնագիտական հարավիթում, հասկանում էին, որ կառավարությունը միայնզնյա այդ որոշումը չի կարող կայացնել, քանի դեռ շմակ փորձակենությունը հասկացված չէ, մենք գիտենք, որ նման բոլոր դեպքերում բնության հատուկ պահպանող տարածքներում առնվազն շմակ պիտի անցկացվի, որպեսզի որևէ անգամ աննշան հողաշինական աշխատանքներ իրականացվեն։ Այս դեպքում արդյոք սա վարչապետի կողմից կարելի է դիտարկել որպես ուղիղ ցուցում, որ այդ հավանությունը, որը տրվել է, այդ հավանությունը գնա ճիշտ ճանապարհով եւ ոչ մնավ սխալ։ Եվ գուցե կա արդեն կոնսենսուս կառավարություն եւ Գագի Ծառուկյանի միջեւ, որպեսզի այդ ներդրումը իրականացվի, որտեղ Ծառուկյանն ասում է, ես ուրիշտեղ չեմ ուզում, ես հենց այստեղ եմ ուզում եւ նման ձեւով։ Առհասարակ ես չեմ պատկերացնում մի երկիր, որտեղ երկրի ղեկավարը դրական արձագանքի որևէ նախաձեռնության եւ դրանից հետո արձագանքը փոխվի։ Դրա համար կարծում եմ, որ հավանաբար կա այդպիսի կոնսենսուս, այսինքն կա այդպիսի որոշում, այդպիսի մոտեցում Հայաստանի կառավարության եւ Գագիկ Ծառուկյանի միջեւ։ Բայց իմ համար աբսուրդային էր, որ կառավարության նիստ եղավ, կառավարության նիստին երկրի ղեկավարը հայտարարեց, որ դրական է վերաբերվում, դրա մասին խոսեց, եւ այդ կառավարության նիստի ձևաչափը հատուկ ստացված է այդ նպատակով, որպեսզի օրինակ ինչ-որ նախարար ասի, գիտեք ինչ, մենք շմակ պիտի անենք։ Շահագրգիր գերատեսչությունների ղեկավարները հենց ներկայացնեն այդ նիստի ժամանակ, որ կա այսպիսի խնդիրներ։ Ձեզ ավելին ասեմ, ներքին խորհրդից, որ միջև կառավարության նիստերը լինում են կոմիտեի նիստեր, որտեղ, այսինքն, փակ քննարկում է, ոչ հանրային համար փակ ռեժիմով է քննարկում, եւ եթե կաշկանդված էին կառավարության նիստին այդ հարցին դեմ արտահայտվել, կոմիտեի նիստին ազատ էին դեմ արտահայտվել, թե բնապահպանության շրջակա միջավայրի նախարարությունը, թե մշակույթի ոլորտը համակարգող կրթության գիտության և մշակույթի նախարարությունը, բայց նրանց կողմից որևէ արձագանք չեղավ, եւ հետո Facebook-յան գրառումով ինչ որ արձագանք եղավ, եւ արձագանքի աբսուրդը նաեւ կարելի է դրանում կոնկրետ մշակույթի մասով եմ ասում, որ քննադատվում էր եւ վերջում ասում, որ այդ արձանի գաղափարը ողջունել է, այսինքն այդ ամբողջ տեքստը իմ համար անհասկանալի էր, թե ինչի համար, եթե վերջում պետք է ողջունվեր։ Բայց ինչպես կարող է կառավարության նիստի ժամանակ խոսվել խոշոր հաշվի կառավարության ղեկավարի գլխավորությամբ մի բանի մասին, հետո արդեն հայտարարությունը սկսել տարածել, որ կասեցվում է անընդունելի է եւ այլն եւ այլն։ Միանշանակ ինչպես դուք ասացիք, ամեն դեպքում կոմիտեի նիստերի ժամանակ բոլոր մանրամասները քննարկվում են։ Արդյոք կառավարության ներսում չեն նույնականացնում իրենց դիրքորոշումները գոնե թե ընդհանուր հարցերի շուրջ այս դեպքում։ Իմ համար շատ դժվար է ասել ներքին խոսքի ինչպես է որոշները կայացվում, չեմ տիրապետում այս պարագայում, բայց առհասարակ պետք էր, որ կառավարությունը միջև հանրությանը իր կարծիքը հայտնել է, իր կառավարության անդամներին, շահագրգիռ գերատեսչություններին կարծիքի ուղարկել, այսինքն այս հարցը կամ քննարկում կազմակերպել, եւ բոլոր շահագրգիռ գերատեսչությունները իրենց կարծիքը ասեն, բայց քանի որ մեր աչքի առաջ եղավ կառավարության նիստ, որտեղ մասնակցում էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը, ով չարձագանքեց, սա նաեւ ցույցի այն հանգամանքի, որ կա վախ, չէ, որ այս նախարարությունների միավորել, այսինքն այդ կրթությունը, մշակույթը, գիտությունը, սպորտը անարդյունավետ էր, եւ սա լավ ցույցիչ էր, որ հավանաբար նախարարը տեղյակ չէր դրա խնդիրների մասին եւ այդ պահին չէր կարող արձագանքել։ Ողջույն, մենք 4 օր է քննարկում ենք սա, տեսանյութեր են հրապարակվում, Պաշտոնյանն են հրավիրվում արդեն 2025 թվականին արձանի բացմանը, բայց ձեր համոզմամբ, ձեր տպավորությամբ այդ արձանը կանգնեցվելու է թե ոչ։ Դժվար եմ ասել, որովհետև մի կողմից կա կառավարության հավանություն, մյուս կողմից տեստում ենք, նաև տեստում ենք բարերարի կողմից, ասենք ճանապարհի կառուցում, չգիտեմ, մրցույթի անցկացում, դրանք բոլորը գումարային ծախսեր են, այսինքն հենց այնպես անելու, չգիտեմ, ինչքանով է արդյունավետ այդպիսի մեծ ծախսեր անել, եթե չի կանգնացվել արդյունքում, եւ մյուս կողմից էլ տեստում ենք ինչ-որ գերատեսչություններ, որոնք քննադատում են այդ արձանի կանգնեցումը, այսինքն սա հնարավոր է, երբ կառավարությունը որոշած լինի արձանը կանգնեցնել, հետո հանրային բողոքի, այսինքն հանրության քաղաքացական հասարակության բողոքի ճնշման տակ հետ կանգնի որոշումից, եւ միակ ճանապարհը, որով արդարացվի, դա նախարարությունների կողմից
այսինքն այդ մասնագիտական կարծիքների հրապարակումն է, այսինքն կառավարության կողմեր, բայց այսպես խնդիրներ ցակեց։ Հուսամ այդպես է։ Ռիո դե Ժանեյրոյի Հիսուսի հայտնի արձանը սիմվոլն է գրեթե ամբողջ Բրազիլիայի, գրեթե ամբողջ Բրազիլիայի սիմվոլն է, եւ բոլոր Ռիոն ճանաչում են եւ Բրազիլիան ճանաչում են առաջինը, ասոցացվում է նույնականացում է Բրազիլիան Հիսուսի արձանի հետ։ Հիմա ինչու եք դեմ դրան։ Ի վերջո գուցե այս արձանը այնքան է հայտնի դառնում, որ Հայաստանը ունենում է եւս մի ասոցիացիա, օրինակ, լավ դրական, տուրիստական հոսքերը ավելանում են։ Այդ ենթակա ամեն դեպքում յուրաքանչյուր նման մեծ արձան ենթադրում է լուրջ ենթակառուցվածքներ, ծախս, շինարարություն, աշխատատեղերի բացում ի վերջո։ Սա որոշակի աշխույժություն կարող է տալ։ Դե հիմա ինչ անենք։ Կարող ենք կաթոլիկ եկեղեցուն սա մեծ նվեր համարել հայկական հայ առաքելական եկեղեցու կողմից։ Ինչու ոչ։ Գիտեք, եկեղեցականը հոգևորը դնենք մի կողմ։ Դնենք։ Գանք տնտեսական։ Տնտեսականի տեսանկյունից իմ համար միշտ դժվար է խոսել, որտեղ դրա մասնակետը չեմ, բայց ամեն դեպքում դուք ինքներդ նշեցիք, որ Ռիոն է հենց հայտնի այդ արցանով, այսինքն այդ Ռիոյի սիմվոլն է, Ռիոյի ճանաչում են այդ արցանով, չգիտեմ, եթե մարդն ասես Քրիստոսի արցան, միանգամից Ռիոն է պատկերացնում, բայց այդ արցանից տարբեր երկրներում էլ կա, միակ քաղաք Ռիոն չի, որ այդ արցանից կա, բայց այդ հենց արցաններ կան այդպեսի։ Եվ ես չեմ կարծում, որ մեր եթե մենք այդ արցանը տեղադրենք, բացի այն, որ կհակասի սեփական եկեղեցու ավանդույթներին, այլ առումով որևէ սենսացիա կառաջացնի։ Այսինքն խոշոր հաշվով դուք որևէ օգուտ, անգամ ներդրումային օգուտ, ֆինանսական օգուտ սրա մեջ, դա այնքան ցածր է այդ ֆինանսական եւ ներդրումային օգուտը, որ ծածում է հոգեվորի ազդեցության տակ ժառանգության։ Իսկ գուցե Ռիոյի պես էլ դառնա ժառանգություն 20-30 տարի կամ 50 տարի հետո։ Դժվար թե դառնա, որովհետեւ մեր մշակույթի հետ որևէ առնչություն կամ աղերս չունի։ Իմ համար մի քիչ աբսուրդ է հնչում, եթե նույնիսկ մեծ ֆինանսական, ասենք նույնիսկ ավելի այցեքարտային դառնա քան Ռիոյի արձանը, իմ համար ընդունել չի լինի, այդ հարթարացում չի լինի, որ դրանից հետո դա հաշվին խախտվի ավանդույթները հայկական եկեղեցին։ Որտեղ մենք դարերով պայքարել ենք մեր եկեղեցու ինքնության համար, այսինքն եւ պատմությունից տեղակեք, որ թե բյուզանդացիները փորձել են մեզ դարձնել իրենց եկեղեցուն, այսինքն մեր եկեղեցուն անկախությունից զրկել եւ այլն։ Եվ կրոնի մեջ, կրոնի ուղությունների մեջ կարևոր են սիմվոլները, այսինքն դրանով են առանձնանում, եւ այդ սիմվոլների պայքարը դրա մեջ է կայանում, որ եթե մենք նայենք ուղղափառ եկեղեցուները, այսինքն Ռուսաստան, գիտեմ, Ուկրաինա, Հունաստան, Սերբիա, այսինքն հզոր երկրներ են, հզոր պատմություն ունեցող, իրենց պատմական այդ ընթացքում երբեք չեն տեղադրել արցան, այսինքն դա հակասում է իրենց կրոնի սիմվոլիկային, որպեսզի տարբերվեն կաթոլիկ եկեղեցուց։ Եվ մենք վերցնում ենք ու այդ դարավոր այդ ավանդույթը մի օր խախտում ենք, չեմ հասկանում, թե ինչն է դրա որը կարող լինի դրա արդարացումը։ Շատ լավ, գանք ամենավերջին հարցին, գուցե կենցաղային հնչի, բայց սա ճշմարտություն է, հայերը քննարկում են, թե ինչու է արձանը առհասարակ կառուցվում, այդ արձանի փոխարեն կարող են ամրաշինական աշխատանքներ կատարել, կարող են օրինակ շինեմ սպառազինություն գնել, բնակարաններ կառուցել, օրինակ բռնի տեղահանվածների մեջ Արցախի բարեկամների համար, կարող է ի վերջո Արմենիա կուղարկվել դիեզերք, բայց քայլ Ծառուկյանի փողն է, ինչպես ուզում եմ, այնպես էլ ծախսում է, ի վերջո Հայաստանում դրա իրավունքը որևէ մեկը ունի, թե ոչ։ Իհարկե պետական փող չէ, պետական բյուջեի փող չէ, այդ դեպքում հանրությունը չունի նրա նկատմամբ որևէ վերահսկողություն, ինքը իր փողը աշխատել է եւ ծախսում է այնտեղ, որտեղ ուզում է, կամ ընդհանրապես ծախսել Հայաստանում, այլ երկրում ծախսել, կամ ընդհանրապես բարերարություն չանել եւ անձնական նպատակներով ծախսել, բայց մյուս կողմից բոլորն էլ իրավունք ունեն գալ Ծառուկյանին խորհուրդ տալ, թե ինչ իրա ծախսել։ Այդ ճիշտ եք նշում, կարող են Արբանիա կուղարկել, դրանով մնալ պատմության մեջ եւ կարող էր նաև օրինակ մետրոյի կայարան կառուցել Երևանում, որի անորոշությունը ավելին է, քան արցանի տեղադրությունը։ Որը համարակոչվել իրանվամբ։ Կոչվել իրանվամբ, ինչպես Գուլբենկյանի անվամբ կոչվեց Լիսաբոնի մետրոյի կայարաններից մեկը, որն է ֆինանսավորեց, եւ մնաց պատմության մեջ Գուլբենկյանը Լիսաբոն քաղաքում։ Կամ դպրոց կառուցել, որևէ խորվածված ուսուցման, ասենք Շիրակացու կամ Քվանտի կամ Ֆիզմատ դպրոցի նման կրթական բան ապավելով, եւ նրա անվամբ կոչվեր, եւ էլի այդպես կմնար պատմության մեջ։ Այսինքն այ տարբերակ միշտ էլ հնարավոր է գտնել, որ անհամեմատ ավելի արդյունավետ կլինի եւ իրապես պատմության մեջ ոսկե տարերով գրանց իրանը։ Միանշանակ ես իհարկե ողջունում եմ Գագիկ Ծառուկյանի այդ մոտեցումը, որ փորձում է հանրության համար իր գումարը ծախսել, այսինքն բարեգործություն անել, այստեղ գալիս է երևի խնդիրը, թե ով է իրեն խորհուրդ տալիս, թե ինչի վրա ծախսել այդ գումարը։
Պարոն Գալստյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար և ձեր մեկնաբանությունը տվեցիք ես արձանի կանգնեցման մասով, որովհետև իրապես սա տրենդային թեմա է, բոլորն են սա քննարկում, թե պետք մենք քննարկվագին այլ անհամեմատ ավելի հետաքրքիր բան ունենք, բայց այս պահին մեր հանրությունը հետաքրքրում է հենց այս թեման, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և եկաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Հայաստանի մշակույթի նախկին փոխնախարար, ճարտարապետ Տիգրան Գալստյանին, մնացեք մեզ հետ, շարունակում ենք։